նպատակ չունեի ըլլալու։ Ու առանց ետև առաջ անելու սատանային նստեցա կողքին, կամացուկ զրեցի նրա հետը։ Սատանան առևտրական էր սովորական։ Ան կուզենար գնել այրի խազայինից, մեռած խազայինից խոշոր տակառները գինով, որ վեր ընկած էին պարպած դատարկ։ Եղբայր, մենք դժոխքում մեջ 13 հոգի մեկ կարասի մեջ կտանջենք։ Հոս պարապ կարասները բերանքս ի վայր կքնան անգոր։ Ուրեմն կարասի համար եք բարի, չէ՞։ Այո, կարասի և քիչն էլ խուպր պտի առնեմ։ Ըսել է տակավին կպրե կարասով տանջեք մեղավորները։ Իսկ հետաքրքիր է իմանալ, ինչ-որ տանջանքի նոր ձևերի չեք ուզենա անցնել։ Առայժմ ոչ։ Փորձեր կլան այդ ուղղությամբ, բայց դեռ դրական ոչ մի բան դուրս չի եկել։ Տեղ չունենք, տեղ։ Բազմաթիվ մեղավորներ դժոխքէն դուրս մնացած են ու դժոխքի ավագը չգիտեր ուր տանջե զանոնց։ Ափսոս, ինչո՞վ կտաքացնեք դժոխքը։ Աստծո շանթով կտաքացնեինք առաջ, լավ միջոց էր, խոսք չունենք, բայց Տեր Աստված միշտ չէր բարկանար, որ շանթեր արձակեր։ Անոնց րոպեներում, երբ որ բարեգութ կդառնար, դժոխքը հանկարծ կպաղեր ու դժոխքի ու մեղավորները կսկսեին կարասներու մեջ երգել արդեն։ Պահանջ դրինք դժոխքի ավագին կամ մնայուն վառելիք տալ, կամ դժոխքը արձակել։ Պահանջի հիման վրա անկեղծ հույս ստացանք թեև, բայց մեր պահանջը 100% բավարարեցնելու համար հանձնարարված է ինձ հոս ուսումնասիրել նաև նավթի շուկան։ Օ, նավթի մասին չարժեր խոսել։ Ամերիկյան ու անգլիական նավթային ընկերությունները արդեն այնքան են իրար դեմ լարված, որ մոտիկ ապագայից հույս կա այս երկրի վրա ստեղծվի դժոխք մը։ Իսկ հետաքրքիր է իմանալ, ձեր նպատակը տանջանք չէ՞ մի վայրկյան։ Փոխարեն ձեռքով տանջվելու, թող տանջվի մարդկությունը։ Հարկավ այդպես է։ Եվ եթե գիտնամ իրոք պատերազմ պտի ծագի, մաս մը երկնքի մեղավորները պետք է խնդրեմ փոխանակել այստեղ։ Գեշ չլար։ Իսկ թույլ տվեք հարցնել, ձեր դժոխային շինարարությունները ինչ դեպքում են։ Նոր բաժանմունքներ կշինվին արդյոք կամ դժոխքը կցանկանա իր տանջանքները ընդարձակել։ Շինարարություն կա, բայց այդ շինարարությունը տարերային է ու անկազմակերպ։ Շենքերը իրենց կազմությամբ տանելի են թեև, բայց դռները այնքան անկայուն են շինված, որ մեղավորները դուրս կսպրդին անարգել։ Ի դեպ, ձեզի մոտ լավ դուռ շինող մը չեն կրնար ճարել։ Կա մեկը, շատ լավ է, բայց անարդար է դժբախտաբար ու հազիվ թվականում դժոխքը։ Ո՞վ է, դուն ըսե, ես հետաքրքրեցնեմ։ Ինժեները Բունիաթյանն է։ Գնա, եթե համաձայնություն տալու, տար, բայց սքանչելի դժոխքի դուռ մը կշիներ, հայկական ոճով։ Կարասները պատրաստ են։ Պետք է զանոնք լվանալ, քանի որ կուպրը պիտի լցվի մեջներում։ Շատ մաքուր պտի լինեն, քույրս։ Ժողովի մեղավորների սանիտարական դրության մասին սաստիկ կհոգամ։ Նախ մաքրություն, ապա տանջանք։ Այն սխալ կարծիքը տարածված է մեր սատանաներուն մասին, որպես թե ի բնե չար ենք ու հաճույք կստանանք մարդկանց տանջելու։ Երբեք։ Սատանայությունը արհեստ մըն է, ինչպես դերձակություն։ Մարդը բանով մը պիտի ապրի, թե ոչ։ Աստված ցուցակով մեզի կղրկի այսքան մարդ տանջելու, կտանջենք։ Եթե պատվիրի մեզի սիրել ու համբուրել, կսիրենք ու համբուրենք։ Զարմանալին այն է, որ Աստծո մասին բնավ չեն խոսի։ Միշտ և ամեն բանի մեջ անմեղ սատանաներին կմեղադրեն։ Բարի մարդ, ըսեք աղչեմ, երկրիս վրա չկա տեղ մըն, ուր ըլլա ժամանակավորապես 6-7 հազար մարդ տեղափոխել։ Կա, և ինչու ժամանակավոր, տեղ մը կա, ուր հավիտենապես կարելի է տանջել։ Այդ Երևանի ապահովագրական կասսան է։ Միայն ըսեմ առաջուց, որ այնտեղ ուղարկելու եք ամենէն ծանր հանցավորներին։ Չէ, նե, մի քանի մարդ սպանողին կամ տունը հրկիզողին ղրկել կասսա անխղճություն է։ Միթե այդչափ ուժեղ տանջարանք գոյություն ունի երկրի վրա։ Ունի։ Աստված գիտե այդ մասին։ Գիտե։ Ինչպես։ Աստված, որ կտնօրինի ամեն ինչ պլանաչափ, ինչպես թող կու տայ, որ գոյություն ունենա նման պարալելիզմ։ Ի՞նչ տաքութիւն կը կիրառուի այդ ըսած այդ կասային մէջ։ Հոն մարդկային գոլորշիով, սխտորի, սոխի եւ այլ հոտերով կը տանջեն, որ սեղմում են անհնարին։ Եթէ այդքան հաջող տանջարան կայ, կը զարմանամ, մեզի չի կը ղրկեն մարդ տանջելու։ Ֆունկցիաները տարբեր են։ Ապահովական կասան կենդանի մարդուց միայն կը տանջէ, մինչեւ մեռցնելը։ Հանգուցյալին չի խառնուիր տանջանոցը։ Միթէ մեր դժոխքին մէջ հողամաս յատկացնի, թող հոն իր մասնաճիւղը հաստատէ ու տանջէ իր յաճախորդներին մահն եղնալ։ Այդ մասին իրենց հետ ալ խօսէք, ես չեմ խառնուիր։ Հասցեն։ Նազարյան փողոցը մտեք, քանի օգնության աղաղակներ չէք լսել, գացեք։ Լաւ, շատ աղէկ։ Դե, բարով կենաք, բարի մարդ։ Եւ որ մեռնելու լինեք, խնդրեմ, համեցեք մեզի մօտ։ Շնորհակալ եմ, բայց ինձ չսպասեք, ես հազիւ թե գամ։ Ինչու՞։ Ապահովական կասայի հետ հաշիվներ ունեմ ու պետք է դեռ վերջացնեմ։